Հարգելի իմ դիտորդ, եկեք ոչ մի բան չպահենք, ուղղակի հանենք 3 քարտ եւ տեսնենք կարտերը մեզ ինչ են ասում։ Այսօր վերցրել եմ Լենորմաններ, 3 կարտ եւ տեսնենք այսօր մեզ ինչ է ասում։ Դե ինչ կարտը մեզ ասում է, դուք ունեք եւ ֆիզիկական, եւ հոգեվոր ուժ, եւ ունեք նաեւ իմաստություն եւ խորագիտություն։ Ձեր համար ամեն ինչ պարզ է։ Այնտեղ, որտեղ մարդիկ փնտրում են ճշմարտությունը, դուք ամեն ինչ գիտեք։ Ձեզ սպասվում է լուսավորում, արև, երջանկություն։ Եվ հնարավոր է այդ ամեն ինչը ձեր համար կապված է նամակից, որոշումից կամ պետական թղթաբանության հետ։ Ձեզ մեծ հաջողություն է սպասում։ Կարտերը այսպես են մեզ ասում։ Ուրեմն, եւ մեկ էլ մի բան ասեմ, փաստորեն ստացվում է այնպես, որ ես ամեն անգամ անում եմ շատ խորացված այսպես կանխատեսումներ, որոնք շատ մեզ անհանգստացնող հարցերի հետ են կապված, որոնք ինձանից ստանում են գիշերվա անքնություն, բավականին էներգիա, եւ սա ոնց որ թե այդքան էլ չի գնահատվում։ Երեկ մեկը ասեմ տրյապկա, էլի քիչ է, ասեմ համբալ, էլի քիչ է։ Գրել է իմ էջի տակ, որ քիթդ մաքրի նոր խոսա։ Նախ անասուն, դու շատ, ես եմ կարող եմ իմ քիթը վիրահատել եմ։ Ընդունենք, արել եմ պլաստիկ վիրահատություն, բայց այստեղ նստել եմ, շարունակում եմ իմ աշխատանքը։ Դու ով ես, որ ինձ գաս նման բան գրես։ Անգամ իմ քիթը առանց մաքրել քո հոգուց մաքուր է։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր տված հարցերին, 15 զինվորների այրվելու պատմությունը։ Ման եկեք իմ էջերում։ Ես բոլոր գլոբալ հարցերի պատասխանը ձեզ տվել եմ։ Իսկ այսօրվա համար ես ձեզ մաղթում եմ ուժ, իմաստություն, թղթաբանության հետ կապված, աշխատանքի հետ կապված բոլոր հարցերի դրական լուծում։ Եղեք երջանիկ։